Ելի գործընկերներ, ես էլ կխոսեմ մի եդի որոշման մասին, հիշեցնեմ, որ խոսքը գնում է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, հրապարակել այսօր Գուրգեն Մարգարյանի գործով Մուկուչյան և Մինասյան ընդդեմ Ադրբեջանի և Հունգարիայի վճիռը։ Վճռում մի եդը հիմնավորել է, որ Ադրբեջանը խախտել է մի շարք հոդվածներ, այդ թվում կյանքի իրավունքի և խտրականության մասին կետերը։ Շատ հստակ նշված է, որ Ադրբեջանը փաստացի խրախուսել է խտրականությունը և հակահայկական դրսևորումները։ Շատ մեղմ եմ խոսում, մենք հասկանում ենք ինչի մասին է խոսքը գնում։ Ասածս ինչ է, շատ պարս և հստակ մի գաղափար, որը ըստ էության մի եդի որոշումը վերահաստատեց։ Ադրբեջանը երբեք չի ունեցել, չունի և չի ունենա նպատակ գալ Արցախյան հիմնախնդրի նորմալ բոլոր միջազգային կանոններին համապատասխան լուծմանը։ Ադրբեջանը ունի միայն և միայն մի նպատակ՝ ստանալ տարածք առանց մեզ։ Ասեմ ավելի բաց, ունի մի նպատակ՝ ոչնչացնել մեզ մեր տանը կամ վռնդել մեզ մեր տնից։ Եվ մինչև մենք մեզ համար չհասկանանք և չընդունենք և անկյունաքարային այդ թեզը, որ Ադրբեջանը երբեք չի գնա, իսկ Ադրբեջանը մենք հասկանում ենք, որ Ադրբեջանը միայնակ չի և սա Թուրքիա և Պանթուրանական այդ մեծ պրոյեկտի իրագործման շրջանակներում է արվում, մինչև մենք չհասկանանք, որ Ադրբեջանը կոնստրուկտիվ չէ, որ Ադրբեջանը քաղաքակիրթ չէ և Ադրբեջանը ոչ թե մեր օպոնենտն է, այլ մեր թշնամին է, մենք ոչ մի դրական տեղաշարժի չենք հասնի Արցախյան հակամարտության և առհասարակ տարածաշրջանային այն բոլոր իրադարձությունների և հարաբերությունների, եթե կուզեք, ձևավորման մեջ, որը այս տևական ժամանակ արդեն տեղի ունենում։ Կրկին անգամ կրկնեմ, Ադրբեջանը չի եղել, Ադրբեջանը չի և չի լինի կոնստրուկտիվ, երբեք։ Եվ սա պետք է լինի միակ ճշմարիտ, միակ ճիշտ ուղությունը, որը պետք է լինի հիմնակարը բոլոր մեր հետագա քայլերում։ Շնորհակալություն։